կառավարությունը դեռևս ոչ մի հետքալ չի անում եւ պատրաստում է սեպտեմբերի 21-ին այնուամենայնիվ նշել անկախության տոնը։ Դուք ձեզ համարում եք անկախ երկրի բնակիչ։ Միանշանակ ոչ, այսօր մենք անկախ երկրում չենք ապրում, ինչ անկախության մասին կարելի է խոսել, երբ ազերին, ենիչերի լամուկը, երբ ցանկանում, որ սահմանին գալիս կանգնում է, միկրոավտոբուս են կանգնացնում Գորիս Կապան ճանապարհին, երեխաներին ահաբեկչությամբ իջացնելով, երեխաների դեմքը ինչ-որ մեկը տեսել է, ես կցանկանայի հենց իրանք հայտնվեին ազերիների ձեռքում, չնայած շատ կասկածում եմ, որովհետև ինչ նրանք անում են, կարծես այսօր այստեղի իշխանությունը ազերիների դեսպանատնից եկած լինեն Հայաստանում աշխատելու։ Ընդհանրապես ներկայացնում են ազերիների շահերը մեր երկրում։ Ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Ինչ անկախության մասին է խոսքը, որ Էրդողանը ինչ ասում է, Ալիևը ինչ ասում է, նվիրում ասած, դե սովետի ժամանակ այվազլի էր։ Գիտեք ինչ կա, նույն սովետական միությունը, մեր Արարատը, չէ՞, Կարս Արդաղանը նվիրեցին, Նախիջևանը նվիրեցին, Արցախը նվիրեցին, ստեղծեցին ֆեյքվիկ Ադրբեջան։ Դե հիմա հետ ուզեք մեր Արարատը, մեր Կարսը, մեր Արդահանը, Մուշը, հետ ուզեք Նախիջևանը, բայց ինչի՞ չեք ուզում։ Ինչի՞ եք միայն ներկայացնում ազերիների շահերը, եթե մարդիկ, որ կոչվում են Հայաստանի իշխանություն, սակայն ներկայացնում են Թուրքիայի եւ ազերիների շահերը, նրանք չեն կարող իմ համար լինեն հայկական։ Այսօր իրանք տոնում են մի տոն 2 միլիարդով, ինչ հատ կասկածելի, ասում են մեր բյուջեի չի։ Հետաքրիա որտեղի բյուջեից է։ Ուզ եթե այդքան բյուջե ունես, հաշմանդամ երեխաներին 44 օրայի մասնակից ինչի ես թողել առանց բուժօգնություն, առանց պետական աջակցության, ուրեմն ովքեր եք դուք, ուրեմն դուք կատարել եք ծրագրավորված, տարել եք սպանդանոց, ինչպես 15 թվականին երի թուրքերը արեցին, նույնը այսօր կատարում են սրանք։ Ես ուրիշ բան չունեմ ասելու։ Սրանք երի թուրքերի սերունդ են, ինչ որ եկել են անում են, դրսի հրամաններով են կատարում։ Ու այսօր եթե ողջ ազգը չհասկանա որտեղ են իրաց տանում, ինչպես 15 թվականի մտավորականների վերածրեցին, հետո տղամարդկանց, սրանք տարան մեր տղամարդկանց ջարդի, տղաներին ջարդի, հետո էլ մի հատ էլ պատերազմ կանեն, ուզում եմ բոլորդ հասկանաք, եթե մի հատ պատերազմ է լինի, ում հետ է գնալու պատերազմի, դարձյալ գլխավոր հրամանատարը Նիկոլա լինելու։ Եթե Նիկոլը լինի գլխավոր հրամանատար, հաշվեք, որ պատերազմը մի անգամ էլ ծախված է այդքան հազարավոր զոհեր։ Մինչև քո գլխավոր հրամանատարը չի լինում Անդրանիկ, Նժդե, ինչպես են գնացել մարտիկ, ճակատամարտի, երբ որ նրանց առաջ եղել է Գևորգ Մարտպետունի, չէ՞, Վարդան Մամիկոնյան, բայց Դավաճանի հետ, այդ նույնն է, ոնց որ դու գնաս Դավաճանի հետ, Էնվերի դեմ կռվի, ինչպես կարելի է։ Ով ա եղել հույների առաջնորդը, մակեդոնացի, երբ որ իմացել են իրաց արջևում գնում այսկական տղամարդ, գնացել է ռազմաճակատ, այսօր Նիկոլի հետ ռազմաճակատ գնացող իր մահապատիժն ա կնքելու։ Ժողովուրդ, հասկացեք ինչ ա կատարվում, դուրս եկեք, պաշտպանեք այս ծնողների շահերը, այդ երեխիկը չեն զոհվել միայն իր ծնողների համար, այդ երեխաները զոհվել են մեր բոլորի, հայրենիքի համար, իրենց կյանքը տվել են մեր կյանքի, մեր երեխաների կյանքի համար, ուրեմն բոլորս պարտք ունենք եռաբլուրի առաջ, սկսած 90-ականների տղաներից, մենք բոլորս պարտական ենք մեր տղաների, մեր հերոսների առաջ, եւ ոչ մի անկախ Հայաստան այսօր ես չեմ տեսնում, անկախ այն ժամանակ կլիներ, որ Ալիևը իր լապարոշ երախը չբերեր, բացեր, կամ Էրդողանը ինչ ասում ասա, գնում է Էրդողանի հետ բանակցելու, գնաց հետ եկավ Վրաստան, տեսակ ինչ որ էլի նվեր տվեց, Սիսյանի ուխտասարը տվեցին նվեր, դու իսկ դու քնած եք երշի ականջում, կներեք, ես միայն ինի կատի ունեմ քնած մարդկանց, միգուցե մի հատ արթնանաք, զարթի լաո լսեք, միգուցե ձեր գենետիկ այդ կոդը արթնացեք ձեր մեջ, հասկանաք ինչ ա նշանակում յաթաղան, միգուցե արթնանաք, որովհետև ձեր պապերին, ձեր երեխեքին կրակն են վերցրել, ձեր այրել են ձեր աչքի առաջ, այսօր նույնն ա կրկնվելու, եթե դուք ոտքի չկանգնեք, ժողովուրդ, ուշքի եկեք, մենք պարտք ունենք մեր պապերի առաջ տալու, մենք այս երկիրը չենք թողելու Թուրքին, մենք էլ տեղ չունենք գնալու, մենք Մուշ ենք թողել, մենք Սասուն ենք թողել, մենք Կիլիկիա ենք թողել, հզոր Կիլիկիա, ուշքի եկեք, ուր եք գնալու, ինչ եք դառնալու, ուր եք գնալու, մենք երկիր ենք կորցնում, ոտքի ելեք, ես քաղաքական չեմ, ոչ մեկի կողմնակիցը չեմ, ես հայ եմ, ես կին եմ, ես հայ մայր եմ, դուրս եմ եկել պաշտպանելու բոլոր տղաների շահերը, հաշման դամներից մինչև առողջ գերիներին, ուր ես Նիկոլ, բա հետ էիր բերում երկու ամսից գերիներին, ուր են այդ տղաները, դուք սիրտ չունեք, դուք ծրագիր եք, ուզում եմ դիմեմ փաստաբաններին, ճամբրուկ էիք նկարել, կցել, միլիարդներ ա վերցրել, ուր եք փաստաբաններ,
Ուր են ձեր ապացույցները, ինչու դատի չեք տալիս։ Ինչու եք նստել այդ մանդատները վերցրեցիք մտակազգային ժողով։ Մենք դրա համար չենք տվել ձեզ այդ մանդատը, որ գնաք իրանց հետ երշիր շպրտեք։ Հայրենիքը պաշտպանեք։ Եթե չեք ուզում թուրքը մտնի, թուրքը որ մտնի, ոչ մեկի մանդատին չի նայելու, ոստիկանների երեխեքին էլ է մորթելու, կարմիր բերետավորներին էլ է մորթելու, որ այսօր ժողովրդին ասվարտով են տալի կանանցից սկսած, կարմիր բերետավորներ, դուք ջենիչերիներ եք, դուք հիշեք, որ առաջինը դավաճաններին են միշտ մորթել, ու առաջին մորթվողները դուք եք լինելու։